Պարոն Հակոբյան, ինչ վճիռ կայացրեց դատարանը։ Դատան որոշումը հրապարակեց, կալանք 2 ամիս ժամկետով, բնական է, որ համարում ենք անարդար որոշում, ապօրինի որոշում, բնական է, որ նաև բողոքարկվելու է սահմանված ժամկետով։ Պարոն Գալստյանը, ինչպես ասացի, իրան մեղավոր չի ճանաչում, փոխանցել է, որպեսզի հայտնենք, որ իր համար պատիվ է Նիկոլի իշխանության ժամանակահատվածում, այս բռնաճնշումների ժամանակահատվածում լինել անազատության, այսինքն բռնաճնշումների մեջ, ոչ թե անազատության առհասարակ, այլ բռնաճնշումների տակ, ինքը պինդ է եւ այն բոլոր համոզմունքները, որի համար քաղաքական պայքարը ծավալում է, այդ դրա համար էլ այսօր ազատազրկված է։ Վստահ եմ, որ վաղ թե ուշ արդարությունը վերականգնվելու է, Խաչիկ Գալստյանը լինելու է ազատության մեջ եւ մեղավորներն պատասխանատվություն կրելու են ապօրինի քրեական հետապնդում իրականացնելու համար։